Ապրիլի 24-ին Ախորեին Միացյալ Նահանգների հայտնի հասարակական, քաղաքական ու պետական գործիչները եւս մեկ անգամ դատապարտում են հայոց ցեղասպանությունն ու բարձրաձայնում Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչման կարևորության մասին։ Թուրք հայտնի գիտնական Թաներ Աքչամը Լոս Անջելեսի հայ համայնքին է ներկայացնում իր նոր գիրքը, որտեղ ըստ նրա արժեքավոր փաստեր են ներկայացված հայոց ցեղասպանությունը իրականացնողների վերաբերյալ։ Երի թուրքերի հանցագործությունը մարդկության դեմ հայոց ցեղասպանությունը եւ էթնիկ զտումները Օսմանյան կայսրությունում թուրք հայտնի գիտնական Թաներ Աքչամի նոր գրքում ներկայացված են ավելի քան 600 չափազանց արժեքավոր փաստաթղթեր, օրինակ այն, որ Թալիաթ Փաշայի այրին հարցազրույցներից մեկում պատմել է, որ ամուսինը տանից հայերին արտաքսելու մասին հերագիր է ուղարկել։ Թաներ Աքչամը միակ թուրք գիտնականն է, որը հայագիտության ամբիոն է ղեկավարում եւ տարիներ շարունակ ուսումնասիրում է թուրքական արխիվները։ Այս եւ այլ կարևոր փաստաթղթերը վկայում են հայոց ցեղասպանության նախապես ծրագրված լինելու եւ հետեւողական հակահայկական քաղաքականություն իրականացնելու մասին։ Ըստ գիտնականի ծրագրվել էր, որ հայերը կազմելու են Անատոլիայի բնակչության 5-10%-ը։ Աքչամի բացահայտած փաստաթղթերի թվում է Կրթության նախարարության ներքին գործերի նախարարին հղված 1915 թվականի հունիսի 26-ով թվագրվող նամակը, որում խոսվում է հայ երեխաների ճակատագրի մասին, որոնք շուտով որբանալու են։ Մյուս փաստաթուղթը 1915 թվականի մարտի 1-ի փաստաթղթերն են, որոնցում իշխանությունները բացեի բաց խոսել են ցեղասպանության քաղաքականության մասին։ Թաներ Աքչամի խոսքերով այս փաստաթղթերը կարելի է գտնել թուրքական արխիվներում։ Այս գրքում ես մի քանի նոր մոտեցումներ եմ առաջ քաշել հայոց ցեղասպանությունն իրականացնողների վերաբերյալ։ Գրքում հարյուրավոր փաստաթղթեր փաստում են հայոց ցեղասպանության նախապես ծրագրված լինելու և Օսմանյան կայսրության հակահայկական քաղաքականության մասին։ Մինչև վերջերս Թուրքիայի իշխանություններն ասում էին, որ եվրոպական արխիվները վստահելի չեն, քանի որ նրանցում քաղաքական ենթատեքստ կա, բայց այժմ մենք Օսմանյան կայսրության արխիվների հիման վրա ենք փաստում, որ ցեղասպանություն է իրականացվել հայերի դեմ, և պետք է նշեմ, որ այն իրականացվել է սառը հաշվարկով։ Թուրքերը մաթեմատիկական ճշգրտությամբ կարողացել են իրագործել հայերի ցեղասպանությունը։ Ցեղասպանության հիմքում ընկած է եղել նաև հայերին կրոնափոխ անելու քաղաքականությունը, հայ երեխաներին հանձնելով թուրք ընտանիքներին, իսկ աղջիկներին բռնի ուժով ամուսնացնելով թուրքերի հետ։ Թուրք գիտնականի խոսքերով գրքի մի մասը թուրքերեն լեզվով հրատարակվել է 2008 թվականին։ Թաներ Աքչամը նշում է, որ Հրանտ Դինքի սպանությունից հետո թուրք հասարակությունը առավել բաց է խոսում հայոց ցեղասպանության մասին, ինչի ապացույցն է այն, որ տարեց տարի ավելանում է Թաքսիմ հրապարակում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու եկած Թուրքիայի քաղաքացիների թիվը։ Այս տարի ըստ նրա այդ թիվը կարող է հասնել 5000-ին։ Թուրքերը տարեց տարի գիտակցում են հայոց ցեղասպանության ճանաչման և ժողովրդավարական հասարակություն կառուցելու կապի մասին։ Մեզ համար մեծ նշանակություն և կարևորություն ունեն այն փաստաթղթերը և գիտական ապացույցները, որոնք դուք ներկայացրել եք ձեր գրքում։ Այն նաև մեծ նշանակություն ունի ներկա սերնդի համար։ Հայերը տասնամյակներ շարունակ վառ են պահել իրենց նախնիների հիշատակը և շարունակելու են արդարության հաստատման ուղված իրենց քայլերը։ Ըստ իր ասենք վերջին ուսումնասիրություններուն, գսերտետական արխիվներում մեջը նույն փաստաթուղթերը կան, ինչ որ ամերիկյան կամ գերմանական կամ անգլիական փաստաթուղթերում մեջ։ Չնայած որ փաստը որպես ցեղասպանություն այդտեղ է։ Հայանպաս դիրքորոշումներով հայտնի կոնգրեսական Ադամ Շիֆը այս տարի ևս ուղերձով դիմել է նախագահ Օբամային, պահանջելով ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Կոնգրեսականը նույն խնդրանքով դիմել է նաև պետքարտուղար Քերիին, որը սենատոր եղած տարիներին մշտապես աջակցել է հայոց ցեղասպանության ճանաչման ուղված բանաձևերին։ Ինձ համար չափազանց կարևոր է հայոց ցեղասպանության ճանաչման ուղված ձեռնարկների ներկա գտնվել։ Մենք շարունակում ենք աշխատանքներ իրականացնել, օգնելով հայ ընտանիքներին ներկայացնել հայոց ցեղասպանության պատմությունը։ Թուրքերը ամեն գնով փորձում են խոչընդոտել կոնգրեսում հայոց ցեղասպանության վերաբերյալ բանաձևերի ընդունմանը, բայց ես վստահ եմ, որ ի վերջո արդարությունը կհաղթի։ Երկար ժամանակ ճշմարտությունը թաքցնել չի հաջողվի։ Ուրախ ենք տեսնել, որ այսօր թուրք գիտնականներն ու թուրք հասարակությունը առավել համարձակ է խոսում հայոց ցեղասպանության մասին։ Արմենիա Ամիրյան, Վարդգես Տիգրանյան, Արմենիա հեռուստաընկերություն, Միացյալ Նահանգներ։